Ալով ես հավաքի գոյության մասին եկել եմ հստակ ասելու Եվրոպայի միությանը նրա բոլոր պատվիրակներին Եվրոպայի միության բոլոր կազմակերպությունների ղեկավարին որ Հայաստանի Հանրապետությունը կանգնել է ժողովրդավարության գծից կիլոմետրերով հեռու Հայաստանի Հանրապետության բանտերը վխտում են քաղբանտարկյալներով Բայց քաղբանտարկյալները ընդամենը այս անարխիայի մի մասն են, քանի որ հազարավոր քաղաքացիներ ազատ խոսքի, քաղաքական կեցվածքի, քաղաքական դիրքորոշման համար ենթարկվում են բռնաճնշումների, այդ թվում նաև քրեական հետապնդումների։ Վերջերս քրեականացված ծանր վիրավորանքը դրա լավագույն արտացոլումն է, և քաղաքական խոսքի նկատմամբ պատելության իշխանությունների վերաբերմունքի հստակ ուղերձն է։ Ես պաշտպանում եմ Նարեկ Մանթաշյանին, ով ընդամենը մեկն է այն քաղբանտարկյալներից, ովքեր իրենց քաղաքական դիրքորոշման համար հայտնվել են քրեակատարողական հիմնարկում և քրեակատարողական հիմնարկումը ըստ էությամբ շարունակում են տարբեր միջոցներով, տարբեր մեթոդաբանությամբ ենթարկվել քրեական հետապնդումներին։ Ընդամենը մեկ օրինակ ադրբեջանական գերությունից վերադարձած մեր գերիները պատմում են, որ իրենք տարապելով այս կամ այն հիվանդությամբ դեղամիջոցներ չէին ստանում քրեակատարողական հիմնարկի վարչակազմից։ Այդ նույն քաղաքականությունը այսօր վարում է Հայաստանի Հանրապետությունը ներպետական մակարդակում իր քաղբանտարկյալների նկատմամբ, մասնարապես Նարեկ Մանթաշյանին օրինակ ունենալով ինսուլինային կախվածություն, նրան չտրամադրելով ինսուլին, շաքարը բարձրացել էին մինչև 27, որը ըստ էության կոմային մոտ էր։ Եվ այս ամենի ֆոնին Եվրոպական միությունը ճղճղալով ժողովրդավարություն և ժողովրդավարական արժեքներ ոչինչի չի հասնելու։ Այսպես տարբեր ֆորմատներով, հանդիպումներով, իբր թե աշխատելով ոչինչի չեն հասնելու։ Հարգելի Եվրոպական միություն, Հայաստանի Հանրապետությունը վաղուց է հեռացել իր ստանձնած պարտավորություններից։ Շուրջ 3 տարի է Հայաստանի Հանրապետությունում տիրում է անարխիա։ Մարդու իրավունքները զանգվածաբար ոտնահարվում են։ Եվ ես այս առումով կոչ եմ անում, հստակ գնահատականներ եմ ակնկալում նաև Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական գործակիցների և ցուցիչների վերաբերյալ։ Շնորհակալ եմ։